Алло. А, Шортинг Вети Гисна. Закон? Жо, закон. Я? Че апе, закон и челя? Вага занги. А. Ո՞տես սնյա չի կանգնի մի հատ իշտը։ Այդ բոլոր հարցերով դիմեք քարտուղարուհու։ Դիմումի ձևով 3 շաբթի 5 շաբթի օրերը ժամը 3-ից 9-ը։ Ի՞նչ քարտուղարի, դες ես ինձ էլ ամենուր մի պատմությունն ա։ Քարտուղարի, հետա քարտուղարի։ Կարողա լավ չեմ երևում։ Հա, Վելպիրո ջան, դու ես։ Ի՞նչ կա։ Սելա։ Հեսա գալիս են, հեսա գալիս են։ Հա ջան, հա։ Ժողովուրդ ջան, մի րոպե գալիս են, էլի հա։ Վարոր ջան, խնդրում եմ չուշանաք, արդեն ոնց որ լավ չեմ։ Մի ոտը սեղա, մի ոտը սնդեղ, քո ջան, հեսա գալիս եմ։ Բարեն ծախիչ։ Բարեն, բարեն։ Սելա։ Ես ցարել։ Չեմ ելնում։ Ո՞նց է քո տեղը, տոնսը ցտենամ լե։ Ես դիվան երրորդ տեղը հետ զավայ։ Բարի երեկո, արգելի ֆուտբոլասերներ, հիրավի մեծ տոն է այսօր, ա, թիմերը հանդերձավորել մտուել խաղադաշ։ Այո, ողջունում են հանդիսականներին։ Իհարկե, այսօր մեր ֆուտբոլիստերին սպասվում է շատ կարևոր մրցակցություն։ Հիմա կանչի մեր թիմի հիմնը։ Do you believe in life after love? I can feel something inside to say. I really don't think you're strong enough, no. Do you believe in life after love? I can feel something inside to say. I really don't think you're strong enough, no. What am I supposed to do? Հիմա ավակներն ինձ մոտ։ Արագ կատարեք ձեր փոխանակումները։ Որն եք ընտրում, ուշ թե գիր։ Ուշ, գիր։ Հիմա կատարում եմ փոխանակումները։ Այո, լեփլեցուն եմ արդադաշտը։ Այսօր առաջին պատվավոր հարվածի իրավունքը տրված է ինսուրտին։ Հարված գեղեցիկ էր, իհարկե ծափահարությունների արժանի այս հարվածը։ Տեսնենք ինչ է կատարվում։ Այո, նորից հարված, նորից գերազանց է։ Աղջի Դելպիերո, եմ բաջոյին տուն կանչի, բոլա խաղա։ Գուլիտ։ Ամպա։
Իչիմ չէ դու խաղաբալես։ Բաջո! Բաջո արի տուն! Բակից տուն եկող 8-ամյա Բաջոյին փոխարինում է 5-ամյա Գուլիտիկը։ Ինչ ուզում է մեր մարդիչը, գնդակով շարունակում են մնալ մեր ֆուտբոլիստները, Արթուր Պետրոսյանն է, մոտենում է Թուգարանի հրապարակին, կատարում է փոխանցում, ետ է տալի Ռազմի Գրիգորյանը, նորից շարունակում են գնդակը իրենց մոտ պահել մեր ֆուտբոլիստները, Արթուր Մկրտչյանն է գնդակով, փոխանցում, այո, չի ստացվում փոխանցումը, դե ինչ, հերթական անգամ չստացվեց, նորից գնդակով մեր ֆուտբոլիստներն են կոպիտ է խաղում, այո, այո, իր մոտը կանչում և դեղին քարտ է ստանում մրցակցի ֆուտբոլիստը, շատ ճիշտ որոշում էր, ինչ է կատարվում, այո, համամիտ չէ մրցավարի կարծիքի հետ և մրցավարը դուրս է հրավիրում, տարօրինակ քայլերով դուրս է գալի խաղադաշտից, վնասվածք է ստացել մեր ֆուտբոլիստը, պատ են կազմել մրցակցի ֆուտբոլիստները, վերջին ցուցումներն է տալիս դարպասապահը։ Աջ, աջ, մի քիչ էլ աջ, աջ արի տենց, մի քիչ էլ, մի փոքր, աջ, աջ, այտենց, աջ, հոպ, լավա, հոպ, լավա, լավա։ Մեր ֆուտբոլիստների ցարվածը պատրաստում է իրացնել Էրիկ Ասադուրյանը, այո, մենք գիտենք բոլորս, որ նա տիրապետում է հուշկու հարվածների և պատրաստում է նա ետ է գնում, այո, իհարկե ես հիշում եմ Էրիկի գոլերը Տուգանային հարվածներից, է, ինչ օրեր էին, այո, սպասենք, սպասենք, իրեն բնորոշ քայլերով կամաց-կամաց ետ է գնում և դուրս է գալի մարզադաշտից, այո, սա էլ է իրեն բնորոշ, ես հիշում եմ, օրինակ Հայաստան-Ֆրանսիա խաղի ժամանակ նաև հյուրանոցից էլ այսպիսի դանդաղ կամաց զգուշ եղիրերի, այո, զգուշ մեքենաներից զգուշ եղիր, տեսնենք, տեսնենք, հիրավիսա հիշարժան օր է։ Այդ է դիարո, բարայց։ Բարայց, Զիդանջան, արին է, արի, արի։ Ո՞նց է Զիդանջան։ Լավ եմ, ես ինձ էր ավացնում նասոսը չէ իր, տա, կոպի ավացնում։ Ինչ եմ էր նասոսը։ Ե՞ն գնդակ սկի լավ էլ ինձ պարապունքի եմ։ Հիմա բեր եմ։ Գուրծի տեղը լավ բուտիներ ենք ստացել։ Անատական չեղքումով առաջ է շարժվում Ալբերտ Սարգսյանը, դե տեսնենք Ալբերտ չէ ասնում է մյուսին, դե Ալբերտ հարվա։ Գոլը, որ քիչ առաջ դուք տեսակ, կհիշվի մեր հանդիսականների հուշերում, ամեր պայստայինների նստարանը, բոլորը հուզված են, իհարկե դրա առիթը կա, այսօր շատ հիշարժան օր է։ Հելը տեսի չանդ ուզան խաղել այի, արիստե, բրու, արիստե, արիստե, ես ինչ ես անում, արա, ինչ ես անում, արա, ինչ ես անում, ֆուտբոլ ես, այդ դու չեր ես անում կշում, դե գնա, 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 արա գնա, արա հելը տեսի չանդում, արա, արիստե, արիստե, հետ արի, արիստե։ Այը լսվում է մրցավ արիստունիչի ձայնը, որ ազդարարում է առաջի խաղակեսի ավարտը, դե ինչ թիմերը գնում են հանդերձարան, հույսով եմ մեր թիմի գլխավոր մարզիչը նոր ցուցումներ կտա տղաներին և գուցե տեխնիկապես մերոնք փոխեն խաղավոճը երկրորդ խաղակեսում։ Ես ձեր ինչն եմ, արա, ես ձեր ինչն եմ, ես ձեր ինչն եմ ասա, ես ինչ ձեր եք խաղում, արա, խիչ եք պասել խաղում, ես քեզ չասի պաստու Գագոյին, Գագոյին պաստու։ Դեր կորա ծանոթացը մեծ աղջիկը, չտենամ ինչ անում նոր պաստամ Գագոյին։ Դե լավ է էլի, լավ է էլի։ Բա դու, դու քո պարտականությունները չես կատարում։ Կատարում եմ, ո՞նց կատարեմ։ Ո՞նց ես կատարում, որ քնիկը ծառուր գալիս ասում, որ չես կատարում։ Ասա, բալեմի սրանն էի գլուխը կախելա։ Ես քեզ չի ասեն 10 համանիքը պայես։ Ուր գոր արդաշ։ Բա դե 10 համանին անին էս հետևից գնացի։ Ո՞տ ու՞ն չես գնացել։ Ահա, էլի ուտերը ծխմի, բա դու ի՞նչ ես անում այդտեղ։ Ես քեզ չի ասե գնա վրատարի ականջի նստի, պարապսարապ մի կանի, գնա ականջի նստի, որ տղեկը գոլ խփեն։ Դու ի՞նչ ես անում, արա։ Նստել են։ Որ դստար։ Սել։
تو خواهد دو همست ایسام آره ایسام میرستم این خواهد تو دو این چه سانته تقا جان کرومه کرومه تو کسم ایسی منو شاستم ایس آشار مارتا تو گری تقا جان گری بیکا بیرا چیز خان کار ایسی چه کانه مارا تو این چه ساخی خاپلو به تو میار گلخیز موتی لو چی که بازارن باسلو ها ایل چیش ده ماسو ساخ فوتبولی فیدرازه و فی فایف تاکیز دوشتن کالی تو این چه سیلون داشتی ایس کش چه ماسه هیل تیت خود تیت کانا چه پرتنو ما هیتاری می بازی Հազար եմ աստարը գոլեր է, սպիտակն է, սպիտակը, չեզ էլ ավերաբերվում, ուր ես գնացեք կայն, յարա, գնացել ես տաջորիվ խոդի մոտ, ես կայն է, դու ինչ վրատար ես, այդ տակա, հազարական կեզ ասել եմ, դու ինչ ես հելում դաշտին, Դամ ժամանակ չկա, արդեն երկրորդ տայմը սկսմա, եկեք, վեկ ասեք, շուտ արեք, շուշուտ, ուրեմ տղեք ջան, սուզեի շվիստոքը մեր համար, հաստաբանի չի, հերակ, շուշուտ. Դենք չիմին է հանդեղթարնից, դուրս են գալիս, շուտոք սկսվի երկրորդ տակ, եսը այն հանդիսականներին, ովքեր ուշացել են հանդիպումից, ասեմ, որ ես մտադրություն չունեմ պատմել առաջի ղեկավարի մասին. Խելոք արթոնը, հնարավոր է. خیلوک مناسک بایا خیلوک آسه چی؟ داول آفا بلاول آفا یو چکت کتا برا همارت تو ساری تینیا کی؟ دیمشکا بیداشتی همبرگیر دیگاریت دیمشکا تا دو ساری بلا خیندوله Tozu mene zokan. Ti ternik, çul falakan fadas bir duses gal, ödür kogulun, yara dır kogulun, kezin, kez rezin. Vah hala, kıçı, kez oku aç kıçı hala, kıçı, gol, ah hala, vah hala. Այս տարիների նստարանին բավականին թվով ֆուտբոլիստներ կան, իսկ ամենահուզվողը դրանց մեջ մեր թիմի գլխավոր մարզիչն է, չգիտենք, Կներեսլավա Արթուր Մկրտչյանը եզրից գնդակնետում է խաղի մեջ։ Նորից է նետում եւ այս ամենը հետաքրքիր ավարտ է ունենում։ Նետում, բայց չի կարողանում նետել, քանի որ այս մարզությունը ճիշտ չէ իրականացնել մարզումների ժամանակ։ Արա դու ցած խաղալու ձևն է, արա խաղա, Ջուլֆալակյան, 7 համար արի։ Դե քթի։ Ուխ, բարի տղա ջան, խաղի տակտիկան փոխում ենք տղաների մոտ բան չի ստացվում, այսպես գծում են, այս խաղը սենց պետք է խաղան։ Նայ, ուրեմն սենց, սենց։ Հասկանում ես, այդ ուղի սենց։ Հասկացա՞ր տղա ջան, սենց, այս մեկի ու երկուսի տեղը փոխում ենք։ Եղավ դեմանա, այս խաղը սենց խաղում։ 1, 2, անցան երրորդին, անցան շուտին, հոփ, հասկա, ցալ։ Նայաշկերիս, հոպ, հասկացար, ոչ մի բան է, չհասկացար, ոնց էր դու զամեն, պտի միշտ խաղաս, ըպ, հասկացար, այո, դե գնա. Ջան, զարթնավ բալես, գավաթիկը վերել է, վերտենա վերեխում։ Գոլ, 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 ալե, ալե, ալե։ Ջան, Հարված դեպի դարպասը, գոլ! Une première danse Հարասարկյան, ես կեզ համար Հայաստանի հավաքականը չէ, որ առաջին րոպեներին գնդակում ունեմ սեփական դարպասը։ Ինչու մենակ հիմա կտեսնես, հետ տակտիկապես ճիշտ խաղավորն է նշանակում, ես չեմ կասկածում, որ խոշոր հաշիվ ապահովել։ Ամեն դեպքում Սուրեն, տեսես ինձ ինչ կյանեմ հիմա, տես ձախ ձեռքով եմ աղում, առաջին կես աջ ձեռքով կես հաղթել եմ, հիմա ձախ ձեռքով պիտի հաղթես։ Տեսնենք
Այև լսում եմ արտավարի սուլիչի ձայնը եւ հանդիպում նավարտված է։ Այո, արգելի բարեկամներ, գերազանց ցախ ցուսադրեցին մեր ֆուտբոլիստները։ Դե ինչ ես էլ ավարտում եմ իմ ռեպորտաժը, բարի եթեր։ Էլ Պիերո, վեր, վեր հայկնիկ, վեր մի կտոր հաց ուտենք, այն մարդիկ ընդ է մեռան ժամերով սպասելով։ Այլ ինկը լոլիկով ճաշնա, դու լավ, հետ արի, գնա, Ասի, չէ մի ռոպե։